Ով տեսել է մահը ճակատում, նրան կյանքն ավելի է գերում։ Ես հաղթած դառնում եմ դեպի տուն, կարոտի արցունքն իմ աչքերում։ Փայլում է երկնքում արևը, չէր եղել նա այսքան լուսեղեն։ Բողբոջում են նորքում ծառերը, այսքան շատ ծաղիկ ե՞րբ էր եղել։ Թեթև են այնպես իմ քայլերը, չեմ հոգնել ես կարծես դիրքերում։ Ուզում եմ ամենքին փարվել ես, որտեղից այս ուժն իմ ձեռքերում։ Ով նայել է մահվան աչքերին, նրան կյանքն ավելի է գերում։ Իմ աչքումն է լույսն այն աչքերի, որ երեկ կուրացան դիրքերում։ Ով ոտք է կորցրել ճակատում, քայլելու տենչն ինձ է մնացել։ Ում ձեռքը կտրվել է մարտում, ձեռքի ուժն իմ ձեռքին է անցել։ Ով հաղթել է մահին նենգավոր, նա սիրում է կյանքը առավել։ Ես մի կյանք ունեի անցավոր, և մի կյանքս հազար է դառել։ Սակայն և դժվար է ինձ քայլել, թեև լայն է ճամփան ավելի։ Ով կյանքում կիսատ բան է արել, իմ ուսին է թողել զոհվելիս։ Ես պիտի գրեմ այն երգերը, որ պոետ ընկերս չգրեց։ Ես պիտի դնեմ այն հիմքերը, որ բանվոր ընկերս չդրեց։ Ես պիտի ջրեմ ծառն այն ջահել, որ զոհված ընկերս տնկել է, որ լինեմ արժանի վայելել այն, ինչից զոհերը զրկվել են։